Մարտական գործողությունների ամենաթեժ կետն այս լեռներում են։ Մեր քաջերն այնտեղ են կրվել ու այնտեղ են պաշտպանել մեր հողը, մեր հայրենիքը։ Այժմ հերթափոխը մեր տղաները իջել են, նրանց փոխարինել են պայմանագրայինները, կամավորները եւ հնարավորություն ունենք զրուցելու հենց մարտական գործողություններում սխրանքներով աչքի ընկած մեր հերոսների հետ։ Երկում է քարվաճառը պաշտպանած ժամկետայինը մյուս հերոսների ձայնակցությամբ։ Երկի ու հանգստի պահին զրուցելու ժամանակ ունենք, կարելի է սկսել սկզբից, հակառակորդի կրակից ու արծիվների պատասխանից։ Առաջինը ռետանու կրակն է եղել, հետո մեզ զեկուցեցին, ասացին ծերուցան բաց այդ հարցակում են, մենք թաքստոցում ենք այդ պահին։ Ել ոչ բան մեր աչքին չէր ու հառնած հաշվի առնելու ռետանային կրակը, մենք ակամս դուսենք եք եկրամատ, դիրկավորվել ենք ու ծանր զենքով կրակ ենք բաց հակառակորդի ուղղությամբ 15-ից 10 հոտվեցին, տեսնելով որ չեն կարող արդեն կարմերությամբ ստիպված փախան։ Կար ժամանակ անց ավարտել հարակից դիրքերին էին օգնել։ Հաջորդ օրը դիմացի մարտական նենակետի վրա էր արձակումը, որը ճնշեցինք հետ փախան։ Թվերն իրար չեն գումարել, բայց կորուստներ հակառակորդին շատ են պատճառել։ Ռետանը ոչ շացրել ենք, մինամյոտի հաշվարներ ենք ոչ շացրել, կրատկայանքներ։ Վիգենն ու Արտակն են բոլորի անունից են ժպիտով ու ցածրաձայն պատմում ամենաաղմկոտ օրերի մասին, ամենամտերիմ ընկերության ու կարծրացած եղբայրության մասին։ Ան զենքը ստեղացի մեր հենակերի դուշմանն է, հակառակորդի ասարսապն է, այս զենքով շատ թունք են տապալի գետի։ Թե ինչպես խոցեցին, պատժեցին, գիտեն իրենք ու հակառակորդը, դժոխի ճանապարհը բռնած արկածախնդիրը, թվում է չեն էլ հասկացել, արծիվները կբացատրեն, թերևս այս անգամ հասկանան։ Հասկանալու հետ մի քիչ խնդիրներ ունի, տարիներ անցնում, բայց էլ ինքը ուզում է իրան անի, բայց մեկը հայ չի փոխվում, քանի որ այդ հայ գենը փոխել անունը։ Հայը չի փոխվի, որովհետև որտեղ ապրում, որտեղ արարում ու որտեղ տուն է կառուցում, չի լքում, մինչև վերջ կառչում է հողից էլ, այս դեպքում դիրքից ու ժայռերում բացված խրամատից էլ։ Երբ որ նայում ենք հետ տենում ենք Արցախն ու Հայաստանը, մեր մեջքին կայնած են սաղ քաղաքի գյուղերը, լույսեր նվարում, ու նայում ես հակառակորդի կողմը, հաշկե դեմ էլ բան չէ, մենակ հակառակորդն է։ Ու այս ամենը գալիս է պարզ ու շիտակ սիրուց, հայրենիքի սիրուց, գենետիկորեն ժառանգած ու զինվոր դառնալով ընդգծված նվիրումից։ Հայրենասիրությունը գալիս է ընտանիքից, Արցախյան պատերազմով հետաքրքրված եմ եղել, մեր հերոսներով, մեր պատմությամբ, հետո ես ինձ ներշնչում հայրենասիրություն, իմ պատմությունը, իմ պատերը։ Զրույցի վերջում անկեղծանում են, դժգոհ են, մի քիչ տխուր, որ իրենց իջեցրել են, չեն ցանկանում նույնիսկ ժամանակավոր թողնել հենակետը։ Չենք ուզում իջնենք, մեր տղեկ ասին, որ իջեք, հանգստացեք, որ կակ մեզ է փոխեք, մենք է իջնենք, դա ման քիչ է։ Դա ինչու չէիք ուզում։ Դենդե չենք ուզում, ավելի բան է, էլի, որ իմանում ես գալու են դու ներքև ելնես, ինչ-որ մի բան են չլնի, ընդ դու ներքև ելնես, տեսակ շատ անսովոր է։ Մարտական գործողությունների ընթացքում վախն անխուսափելի է, նույնքան անխուսափելի է նաև դրա հաղթահարումը։ Միայն այս տղաները, միայն հաղթողները գիտեն ինչպես հաղթահարել վախը, ավելի ստույգ ինչպես այն փոխանցել ճակատի հակառակ կողմին։ Ճիշտն ասած, սկսեցի տուն էի մտածում, ընկերներիս մասին էի մտածում, հետո պիտի միթավորի վախ առաջացրեց մեջս, այդ ինձ հարցի կորավ էլի սա։ Սկսեցի մտածել կողմից ընկերների մասին։ Նայում եմ իրանց, հասկանում եմ, խի պիտի կռվեմ, խի պիտի մինչև այն վերջի շունչը ամենի, էլի։ 12 օրվա համար ու շուրջօրյա մարտերից հետո, երբ առաջին հերթին պետք է հանգստի ձգտեն, ճիշտ հակառակ պատկերն է, էներգիան չեն կարողանում սպառել։ Աբշե օգնացություն չեն ստացած, սպասմունք է պիտի հելնենք էլի նույնիսկ։ Հիմա լուսում ենք, չքան կարանք շուտ բարձրանանք վերը, որ մեր ընկերների գողանենք, ինչով կարանք օգնենք։ Հակառակորդի հետ բախումները չեն ավարտել, ինտենսիվությունը նվազել է, բայց վերջակետ չեն դրել, առանց երկար խոսելու կտեսնեն, վերջակետն էլ կդնեն։ Սպասում ենք իրենց, մինչև իրենք գան։ Մենք իրենց դեմարդեմ կասում։ Մնացածը մենք ցույց կտանք, թե ինչքան են պատրաստված։ Հրամանատարն էլ մեկ օր զորքի կողքից չի հեռացել, ոգևորել է, նրանցից ոգևորվել ու միասին ուսուսի, հերթով ու արտահերտ եկածներին ջարդել, հետ են շպրտել։ Վիգենս բոլորի հանդեպ բռում էր, միայն առաջ դուխով չկոտրվեք, ու նույնալ ես իմ ավակը օգնականս լրիվ հարկ ասու դրիքավորված դուխով հրացանով կապնված, մեկս մեկո կա տարբեր պոստերով կապը տալիս էինք ու կրակում էինք,
Այս տղաներին անմիջական հրամանատարը պետք է բարձրացնի դիրքեր, մյուսներին իջեցնի։ Հիմա էլ նրանք են դժգոհ, գործը կիսած չեն ուզում թողնել։ Զորով իջցրել եմ, բայց նա գործը դիտամ ուրիշին վերեմ չեն գալիս, ասում ոչ մի կերպ։ Մնալու ենք, պայքարելու ենք, աղտելու ենք։ Հերոսական դրվագների պակաս դեռ երկար այստեղ չեն զգա։ Շատերն են անուններն անմահացրել, առայժմ բանավոր խոսքում։ 23 տարեկան մի հատ ջահել մոտիկացավ ինձ, ասեց հոպար, ես էլ եմ ուզում գամ քո հետ, ասցա ու տանեմ, էդի քո տեղը չի։ Բա հոպար, դու ուր գնաս, ես քո հետ գալի եմ, ասեց, ուրեմն ցավը տել տանեմ եկ։ Եկավ ու 23 տարեկան տղան նենց արդյունք ցույց տվավ, որ ուղղակի մնացինք ապշած, իրաց բոլորի ցավն էլ տանեմ։ Հատուկ նշանակության ստորաբաժանման հրամանատարն ամփոփում է մինչև այսօր կատարած գործողությունները։ Առաջին օրերին երկու դիրք էին կորցրել, վերջին օրերին պարզվեց ավելին են վերադարձրել։ Փառք տղերքին, մեր դիրքերը վերականգնված է, մեր ձեռն է, հլը մի բան էլ ավել, մենք մեր հզորությունը ունենք ու ոչ ոք չի կարա մեզ մեր հողից, մեր տնից հանի, ով ուզում ալնի էդի, մենք հայ ենք ու էդի մեր արյան մեջ է։ Ամեն ինչ հաջողվել է նաև կամավորականների իրենց միացած ջոկատի ու ջոկատը ղեկավարող նախկին հրամանատարի շնորհիվ։ Բոլոր ուղություններով ներդաշնակ հարված են հասցրել ադրբեջանական զինուժի Յաշմայի լավագույնի հռչակ ունեցողներին։ Շատ կարճ ժամանակում հայկական բանակը Փարքասու նաև աշխարհազորնել իր տեղում համատեղ համագործակցության արդյունքում մենք կարճ ժամանակում կարողացել ենք իրավիճակ փոխել ու այսօր իբարս մեր բանակի, իբարս մեր ժողովրդի մենք այսօր թելադրում ենք, իրավիճակ թելադրողն ենք։ Մարտական գործողությունները շարունակվում են, հակառակորդն այդպես էլ չի համակերպվում կրած պարտության ու զինանոցի զորքի ոչնչացման փաստի հետ, շարունակում է իր մասին հիշեցնել, պատասխանը ստանում է մեր զորքից, ժամկետային զինծառայողներից, որոնք արդեն անժամկետ հերոսներ են։ Հաղթում ենք, Դավիթ Դավթյան, Ֆելիքս Շախտոյան, Զինուժ։